Բարի ողջույն ձեզ։ Սիրելիներ, այս աշխարհը մենք ճանաչում ենք նաև մեր զգայարանների միջոցով, այդ թվում նաև մեր աչքերի միջոցով։ Բայց աչքի տեսածը միշտ չէ, որ հաստատուն է, աչքը մեզ խաբում է, որովհետև դիմացինին ճանաչում է արդակնապես, երևույթների հետ հաղորդակցվում է արդակնապես և ոչ թե ներքնապես։ Աչքը միշտ չէ, որ կայուն է, հաստատուն է և ամբողջական ինֆորմացիա է տալիս ձեզ։ Ահա այդ աչքի տեսածի հիման վրա, երբ մենք սկսում ենք դատել մարդուն կամ ընդունել կամ մերժել, այդտեղ պիտի թերանանք և տկարանանք, պիտի սխալվենք, որովհետև Տեր Իսուս Քրիստոսին էլ այդպես արեցին։ Այնինչ գիտեին, այնինչ տեսնում էին, այնինչ իրենց թվում էր, որ օրենքով ճշմարիտ է, փորձեցին այդպես մոտենալ Քրիստոսին, բայց սխալվեցին, որովհետև ներսը չկարողացան տեսնել։ Մենք էլ այսօր, մենք չէ, շատ մարդիկ այսօր Քրիստոսին նայում են արդակնապես, փորձում են միայն արդակնապես ընդունել, եթե չի համապատասխանում իրենց սկզբունքներին, ուրեմն պիտի մերժել և չհավատալ Քրիստոսին, բայց սխալվում են, ինչու, որովհետև Տերը իրեն ամբողջությամբ է տալիս մեզ, ճանաչելու համար ներսից այն աստվածային, այն աստվածությունը, որ մեզ համար է, մեզ է դարձնում հաղորդակից Աստծո հետ։ Այսպիսին էին հրյաները, ինչպես արդեն ասացի, ովքեր չուզեցին ճանաչել Հիսուսին, այլ փորձեցին համեմատել տեսած Հիսուսին իրենց ունեցած ինֆորմացիայի հետ, որտեղ և սխալվեցին։ Այս մասին է այսօրվա ընթերցումը Հովանեսի ավետարանի 7-րդ գլխից։ Երբ սպասավորները վերադարձան քահանայապետների և փարիսեցիների մոտ, սրանք նրանց ասացին. «Ինչու նրան այստեղ չբերեցիք»։ Սպասավորները պատասխանեցին ու ասացին. «Ոչ մի մարդ երբեք այդպես չի խոսել, ինչպես այն մարդը»։ Փարիսեցիներն ասացին. «Միթե դուք էլ եք մոլորվել, միթե Սինեդրիոնի անդամներից կամ փարիսեցիներից որևէ մեկը հավատաց նրան, բացի այն խաժամուխ ամբոխից, որ օրենքը չգիտի և նզովյալ է»։ Նիկոդեմոսը, որ նախապես գիշերով եկել էր Հիսուսի մոտ և նրանցից մեկն էր, նրանց ասաց. «Միթե մեր օրենքը դադապարտում է մարդուն, եթե նախապես նրան չի լսում, կամ չգիտի, թե ինչ է արել նա»։ Ահա, սիրելիներ, փորձում էին Քրիստոսին դադապարտել, որովհետև զուտ իրենց կարծիքին չէր համապատասխանում։ Այսօր մենք այսպիսին չլինենք։ Շատ դեպքերում Աստծո կամքը և մեր կամքը չի համընկնելու։ Մեր ճանաչողությունն ու Աստծո տվածը մեզ իրար հետ չպիտի համընկնի, որովհետև մենք դեռ տկար ենք և ճշմարիտը չենք ճանաչում։ Պիտի համբերատար լինենք, խոնար լինենք և կարողանանք զսպված աղոթքի միջոցով բացահայտել մեզ այն Աստծուն, որ ճշմարիտն է, որ մեր Տեր Իսուս Քրիստոսն է։ Ուրեմն այսօրվա ընթերցումը մեզ սովորեցնում է ճանաչել ճշմարիտ Հիսուսին, տեսնել նրա ներկայությունը այնպիսին, ինչպիսին, որ է իրապես, լսել նրա խոսքը, նայել նրա գործին և հավատալ նրան, որպիսի չնմանվենք փարիսեցիներին և մնացածներին, ովքեր մերժեցին ուղղակի նրա համար, որ իրենց հարմար չէր Քրիստոս։ Աստված օրհնի ամենքիս։